Օսմանյան Թուրքիայի 50-ամյա կողքցան 195-ամյակի տոնակատարության շրջանակում Միացյալ Նահանգների հունական համայնքի լոբիստները հանդիպել են հայդատականների հետ, ստորագրել փոխմբռնման հուշագիր, որին ներկա էր նաև Կիպրոսի կառավարության ներկայացուցիչը։ Ի դեպ, հուշագրի ստորագրումից կարճ ժամանակ անց Կապիտոլիումի էթնիկ հույն կոնգրեսականները հրապարակայնորեն դատապարտել են Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիան, այդ մասին կպատմի Հայկարամ Նահապետյանը։ Լեռնային Ղարաբաղում թշնամանքի սրացումը եւ մարդկային կորուստները եւս մեկ ցավագին հիշեցում են, որ Ադրբեջանի կատարած բռնությունները չեն կարող շարունակվել։ Որպես հայկական հանձնախմբի անդամ ես հայերի կողքին եմ իրենց հիմնարար ազատությունների եւ անվտանգության պաշտպանության գործում, նշել է ամերիկացի հույն կոնգրեսական Գուս Պիրիրակիսը, ավելելով, որ Բաքվին տրվող ամերիկյան օգնությունը պետք է արկախվի, քանի դեռ ավերիների հարձակումները չեն դադարել։ Կապիտոլիումի բարձունքի մյուս էթնիկ հույն օրենսդիրը Ջոն Սարբանեսը շարունակում է. Դատապարտում եմ ադրբեջանական ուժերի անցումը 1994 թվականի հրադադարի գծից այն կողմ և Օբամայի վարչակազմին ու կոնգրեսի գործընկերներից կոչանում նախագահ Ալիևից պահանջել վերջ տալ իր անխոհեմ քաղաքականությանը։ Էթնիկ հույն կոնգրեսականների հայտարարությունները հաջորդում են հայկական և հունական լոբիների կողմից գործընկերության հուշագրի ստորագրմանը։ Օրերս Նյու Յորքում հայդատի գրասենյակի տարածքային ղեկավարությունը փոխմբռնման հուշագիր էր ստորագրել Միացյալ Նահանգների 3 առանցքային հունական լոբիստական խմբերի հետ, հույն ամերիկյան վարչական խորհրդի, ամերիկացի կիպրոսցիների համադաշնության և արդարություն Կիպրոսի համար կառույցի հետ։ It wasn't just Armenians who died, it was also Միայն հայերը չէ, այլ նաև հույները, կիպրոսցիները, ասորիները, մեզ թվով քրիստոնյաներ վախճանվեցին 1915-ից 1923 թվականների ընթացքում։ Ընդհանուր թշնամի ունենալով վավերացրինք մեր հարաբերությունները համատեղ աշխատելու նպատակով։ We've worked together for a number of years. Տարիներով միասին ենք աշխատել պայքարելով կրոնական ազատության համար, դիմադրելով տարածաշրջանում Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիային։ Սատարելու ենք հայոց ցեղասպանության ճանաչմանը, քանի որ եթե պայքարում ենք, որ ցեղասպանությունները այլևս չկրկնվեն, պետք է նախ անցյալը դատապարտենք։ Երկու ազդեցիկ լոբիները, հայկականը եւ հունականը, մեկտեղող փաստաթուղթը ստորագրվեց Կիպրոսից նախարար Փոթիս Փոթյոյի ներկայությամբ, որը Աֆրոդիտեի կղզու կառավարությունում համակարգում է հույն կիպրական գաղթուջախների հետ աշխատանքը։ Այս փաստաթղթի միջոցով աշխատանք ենք սկսելու միասին մեր երկու հասարակությունների շահերը Միացյալ Նահանգներում առաջ տանելու համար։ Շուտով կայցելեմ Հայաստան, հանդիպելու Սփյուռքի նախարարի հետ և նման հուշագիր ստորագրելու։ Ցանկանում ենք, որ այդ պայմանագիրն ամրագրի, որ ցանկացած երկրում, ոչ միայն Միացյալ Նահանգներում, հայկական և հույն կիպրական համայնքները պետք է աշխատեն համատեղ։ Շատ կարևոր մեսիջ ենք տանում, պատգամ ենք տանում մեր համայնքներին, թե հայերը և թե հույները, ասելու, որ մենք միայնակ չենք և ճշմարտության համար պայքարը կհաղթանակի, որտեղ մենք ունենք նման կարևոր գործընկերներ։ Նահանգներում հայ-հունական համայնքային գործընկերությունը տասնամյակների անցյալ ունի, սակայն նոր փաստաթուղթը նոր էջ է բացում, քանի որ առաջին անգամ Թուրքիայից բացի հստակ խոսվում է վերջինիս վասալ Ադրբեջանի մեքենայությունների դեմ համատեղ աշխատանք ծավալելու մասին։ Փաստաթուղթը նաև սահմանում է, որ ամերիկահունական առանցքային լոբիստական խմբերը նահանգներում պաշտպանելու են արցախցիների ինքնորոշման իրավունքը։ Հայկարամ Նահապետյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։